Այսօր ազգային ժողովի նախագահ Հովիկ Աբրահամյանը ընդունել է ԵԱՀԿ խորհրդարանական վերահաջողվի նախագահի միգրացիայի հարցերով հատուկ ներկայացուցիչ Նիդերլանդների խորհրդարանի պատգամավոր Կեթլին Ֆերիեին։ Հովիկ Աբրահամյանը նշել է, որ Հայաստանը մեծապես կարևորում է համագործակցությունը ԵԱՀԿ-ի հետ, նաև կազմակերպության աջակցությունը մեր երկրում ընթացող ժողովրդավարական բարեփոխումների գործընթացի։ Կեթլին Ֆերիեն իջ հերթին նշել է, որ Հայաստանը ժամանել ուսումնասիրելու միգրացիոն գործընթացները և հուլիսին Բելգրադում կայանալիք ԵԱՀԿ խորհրդարանական վերահաջողվի տարեկան նստաշրջանում զեկույց է ներկայացնելու միգրացիայի խնդիրների լուծման ոլորտում Հայաստանում իրականացվող աշխատանքների վերաբերյալ։ Կողմերը անդրադարձել են նաև տարածաշրջանային խնդիրներին և երկկողմ հետաքրքրություն ներկայացնող այլ հարցերին։